Եկեք մեր սուրբ գիրքները փանանք թուղթ Արգովոսացիս 3-րդ գլուխ 18-րդ համարեն մինչև 21-րդ համարները Գիներ հնազանդ եղեք ձեր այրերուն ինչպես կվայել է դրոճմով այրեր սիրեցեք ձեր գիները ու թարմ մի լականոնց որդիներ ամեն բանի մեջ հնազանդ եղեք ձեր ծնողներուն վասնզի այն է դրոճը առջև հաջելի հայրեր ձեր որդիները մի բարգացնեք որպես զի չվհատին։ Օրհնյալ է Տերոջը խոսքը, հրաճ եղբայր, ամեն։ Փառք ու տանք Տերոջը, որ անգամ ևս Տերը մեզի առիթ տվավ, կոգովի գալու և Աստծու պաշտենք, մեր աղոթները բարձրացնենք, լսենք Տերը ինչեր կնե տարբեր տեղեր եւ հիմա իրեն խոսքեն պետք է սնվինք որ մեր շաբաթվա բոլոր ինչպես ասած էներգին առած կարենանք առաջ երթալ ինչ որ եղբայրը կարդաց քանի անգամ է կկրկնվի եւ ասի մեր ընտանյական հարաբերությունների մասն է որ Աստու խոսքը մեզի կբացածի եւ Աստու վրա քիչը կաշխատենք կամանց առաջ երթալ քայլ առ քայլ որպեսի որտեվ կարևոր է եւ այսօր պիտի կենտրոնանանք 20-րդ համարի մեջ որը ուղված է որդիներին կամ զավակներին որ ինչպես եղբայրը կարդաց հնազանդ եղեք ձեր ծնողներուն ասկերաչա լսած եմ նորենք ուզեմ հիշենք որ քանի որ ընտանիքի գաղափարը աստծոց եկածի աստվածային գաղափար է Անոր օրենքներն ալ աստուծմե պետք է կա, որպեսի մենք ունենանք ուրախ եւ հաճելի ընտանիքներ եւ կյանքեր։ Իհարկե, երբ որ մենք կուզենք ուրախ կյանք ունենանք, շարժարիթը ան է որ Տերը փառավորենք, հետո անոր արդյունքն է որ մենք ունենանք ընտանիք ուրախ ընտանիքներ ունենալ։ Ասկերաչալ անգամներ հիշացենք որ մեր Բոլոր նպատակը, որ կուզենք հավատարի մնալ որպես ամուսիներ, կիներ, որպես զավակներ, այն չէ, որ ունենանք լավ ուրախ կյանք, այն է, որ մենք Տերը փառավորվի մեր հավատարմությունով։ Հետո որպես անոր արդյունք մենք կվայելենք այդ բոլոր բարիքները, որ Աստված մեզի համար ունի։ Ուրեմն, այսօր ալ պիտի նայենք, տեսնանք, որ ինչ է զավակներին պարտականությունը։ Նախքան հոն երթանք պիտի հիշենք, որ Այս օրերից կան վերջի քանի տարիները շարժում կա, որ կուզեն բստիկներին որոշ իրավունքների պահապանը ըլլալ, children's right, որը սխալ չէ, բստիկներ որոշ իրավունքներ ունին, օրինակի համար պետք է իրավունք բան ունենան, օրենքները լավ, որ կարգիլ է բստիկը abuse ըլլալ են, կամ նույն ժամանակ որոշ labor laws, որը գիտեք հարյուրներ տարի առաջ, քանի հարյուր տարի առաջ, օրինակ, Անգլիայի մեջ բստիկները 12 ժամ, 16 ժամ ֆակտորիների մեջ կաշխատեին եւ օրենք ելա որ ադիկա արգիլ են ասունք լավ բաներ են եւ պետք ունինք բայց ազ կազմակերպությունները ադկե ավելի անցած են եւ տեղ մը կտանեն որ կուզեն բստիկները ընտանիքի հովանավորությունեն հանել եւ անկախ անել եւ նույն իրավունքները տան Այդ բստիկներին ինչ որ ծնողները ունին եւ կարծես թե աս հայարքին որ Աստված դրած է որ ընտանի բստիկները պետք է հնազանդ լան եւ հարգեն իրենց ծնողները անիգա գուզեն խախտել եւ ավրել եւ անկի զգուշ պետք է լանք որովհետեւ ներկայիս ինչպես ասած ֆիլոսոֆին ընտանիքի աձև առաջ կերթա ասիկա կսորվեցնեն դբրոցների մեջ ասիկա կսորվեցնեն համասարաների մեջ Եվ զգուշ պետք է լինենք, որտեղ Աստու խոսքին համաձայն չէ ադիգա։ Մենք պետք է գիտնանք, որ բստիկները իրավունքներ ունին, կամ զավակները իրավունքներ ունին, բայց նույն ժամանակ պարտականություններ ալ ունին։ Պարտականությունը շատ պարզ է Աստու խոսքեն, 3-րդ համարի մեջ, 3-րդ գլուխ 20-րդ համարի մեջ, որ բստիկներ պետք է հնազանդ լան իրենց ծնողներին, հնազանդ կամ հարգեն։ Ինչու համար որովհետև կսե ասի աստծո արչև հաճելի է։ Երբ որ զավակը իրեն ծնողին կհարգե եւ իրեն հնազանդ կլա, աստծո
արչև ասի հաճելի է աստված կհաճի եւ կսիրե իսկ երկրորդ կարևոր հարցը որ նորեն կքաջալերվին ոչ թե միայն աստծո հաճելի է այլ նույն ժամանակ կսե հետը խոստում ունի երբ որ պստիկներ բան զավակներ իրենց ծնողները կհարգեն եւ կհնազանդին Եփեսացիդ 6-րդ գլուխ առաջի 3 համարներ ասպես կսե որդիներ ձեր ծնողներուն հնազանդ եղեք տերոչմով վասնզի այդ է արժանին ինչ որ կարդացինք աստծո հաճելի աստված կսիրե պատվեք ու հայրդ ու մայրդ որ առաջին պատվիրանքն է խոստումով որպեսի քեզի աղեկը լա ու երկար կյանք ունենաս երկրի վրա ուրեմն աս ինչ որ խոստումը տրված է եփեսացիս գրքի մեջ որ նույն գաղափարն է որ հարգեք ուղակի կուկա 5 տակարանի 10 պատվիրաններ են աստծո 10 պատվիրանները որ աստված տվավ մոսեսին որտեղ հրյա ժողովրդին իհարկե աստծո բոլոր պատվիրանները հարգելի է բոլոր պատվիրանները հետ ունի օրհնություն բայց մեկ պատվիրան կար որ հատուկ խոստում ուներ հետը եւ այն պատվիրանը որ եթե հարգես քո ծնողդ այն ատեն քո կյանքդ երկար պիտի լա այն երկրի մեջ որ պետք է մտնակ կուզեմ նայենք երկրորդ օրինաց գիրքը որ 10 պատվիրանները մեջ գրված է 15-րդ գլուխ 16-րդ համարը կսե պատվեք ու հայրդ ու մայրդ ինչպես քո Տեր Աստվածդ քեզի պատվիրեց որպեսի քո օրերդ երկարը լան ու քեզի աղեկը լա ան երկրին մեջ որ քո Տեր Աստվածդ քեզի պիտի տա ուրեմն աս խոստումը աստծո 10 պատվիրաններին մեկ հատը կար որ հատուկ յուրահատուկ խոստում ուներ եւ ան էր որ եւ ան որդիները որ իրենց ծնողը կհարգեն եւ կպատվեն իրենց կյանքը երկար պիտի ելա եւ հաջող կյանք պիտի ելա այն երկրի մեջ որ պիտի մտնան որը պիտի մտնեն Քանանի երկիրը աս խոստումը հրյա ժողովրդին տրված էր 10 պատվիրանների մեջ բայց Եփեսացիս գլխի մեջ Պողոս Առաքյալ Սուրբ Հոգի առաջնորդությամբ ասիկա քիչ ավելի կլայնացնե եւ մեզի կսե եւ հոն խոստումը անե որ որպեսի քեզի աղեկը լա ու երկար կյանք ունենաս երկրի վրա ոչ թե միայն Քանանի երկիրը որ պիտի մտնակ այլ երկրի վրա ուր որ ես եթե աս պատվերին դու հնազանդ լաս հետը հատուկ օրհնություն կա որն է ինչ երկար կյանք եւ հաջող կյանք բարմը որ բոլորս կփապակինք բոլորս կուզենք հաջող կյանքեր ունենալ եւ երկար կյանքեր երկար կյանքը որ դժվարությունով է հաճելի պամը չէ ճոխ կյանքն այլ եթե կարճը լա շատ լավ չէ երկար եւ prosperous կյանք աս պատվերի վրա կախյալ է ուրեմն ոչ թե միայն Տերը կհաճի երբ որ զավակներ իրենց ծնողներին կհարգեն եւ հնազանդ կլան այլ հետը ինչպես ասած side benefit ալունի հետը օրհնություններ ալունի որ աստված տված է Ուրեմն ինչու համար երբ որ մեկը իրեն ծնող կհարգե եւ հնազանդ կլա աս օրհնությունները կվայելե վել առաջին ինչպես ասինք այն է որ Տերը կհաճի երբ որ մեկումը ճամփաները Տերոջը հաճելի են եւ Տերը կուրախանա երբ որ կտեսնա աս անձի կյանքը այն ատեն Տերոջը օրհնությունները առատորեն ատ անձի վրա կթափե Աստծո խոսքը շատ հաստատ կնե, կսե առաջ խնդրեցեք Աստծո թակավորություն անոր արդարությունը եւ հետո մնացած բաները իրեն տեղը պիտի առնե։ Ուրեմն, եթե կուզենք Աստծո հաճելի կյանքեր ապրենք, շատ ձևեր կան, բայց եթե որդի ես եւ զավակ ես եւ որդին հատուկ age group չէ, գիտեք, մենք երբ որ կսենք պստիկներ հնազանդ լան կամ հարգեն իրենց ծնողները, միշտ կխորինք տան պստիկներու մասին։ Բայց հոսքսը որդիներ կամ զավակներ, որը կնշանակի որ անպայման չէ տանը պստիկն ես, միջև անգամ մենք որ զավակներ ունենք, մենք դեր ուրիշի զավակն ենք եւ կգնանք ասեոր աս իրողությունը կատարել։ Ինչպես պիտի կատարենք, երբ որ մենք հնազանդ կլանք եւ կհարգենք մեր ծնողները,
աս օրդնությունները կվայելենք։ Ուրեմն, երբ որ Տերը կհաճի, հատուկ օրդնություններ կուտա իրեն հաճած անձի վրա։ Մինչև անգամ Աստու խոսքը Արակած գրքի մեջ կսի, եթե Տերը մեկում հետ կհաճի, մինչև անգամ իրեն թշնամիների հետ խաղաղություն կուտա։ Արակած 16:7-ի մեջ կսի, երբ Տերը մարդուն ճամփաներեն հաճի, մինչև անգամ անոր թշնամիները կհաճեցնե անոր հետ։ Ուրեմն, անձը կունենա ուրախ, երկար և հաջողակ կյանք, քանի որ Տերը հաճած է իրեն վարվելակերպ իրեն ծնողներու հետ, կամ ինչպես հարգած և ինչպես հնազանդ եղած է։ Բայց նույն ժամանակ, աս քայլը, որ կառնե մեկը, որպես զավակ և իրեն ծնողը կհարգե և կհնազանդե, մինչև անգամ practical application ունի, որ հետը կբերի օրդնություն, որովհետև երբ որ մեկը իրեն ծնողը կհարգե և իրեն խոսքը մտիկ կնե, ծնողը միշտ ծավակին բարիքը կպապակի, որև է ծնող իրեն ծավակին չարիքը չի ծիրեր։ Տեր Հիսուս ալ նույն պանը սավսավ, որ դուք որ մարդ եք, երբ որ ձեր ծավակը ձեզ մեր հացուզ է իրեն քար չեք դար։ Ամեն մեկ ծնող իրեն լավագույնը կուզե իրեն զավակի համար, եւ քանի որ ծնողները ավելի էքսպերիենս ունեն, ավելի փորձառություն ունեն կյանքի եւ քիչ մ ավելի կյանքի իմաստություն ունեն, իրենց խոսքին մտիկնելը եւ հարգելը անձի համար օգուտ է եւ շահ է։ Եվ ճիշտ անոր համար է, որ Աստու խոսքը կսե, եթե ընեք, կունենաք երկար եւ հաջողատ կյանքեր։ Մարաման, եթե ծնողը հոգևոր է, այն ատեն անոր հետ ոչ թե միայն կուկա իրեն անձնական խորհուրդները, այլ կուկա իրեն աղոթները, իրեն զավակին համար, եւ կուկա այն իմաստությունը, որ Աստու խոսքեն առած է եւ կուտա։ Եվ անոր համար Սողոմոն իմաստուն իրեն տղային հետեւյալ քաջալերությունը կնե Արակած գրքի մեջ։ Արակած 1:8-ի մեջ կսե, որքյակիմ քու խորդ խորուրդին մտի կրե ու քու մորդ օրենքը մի մերժեր, քանզի անոն քու գլխուդ շնորհած պսակ և քու պարանոցիդ մանեկներ պիտի ըլլան։ Այսինքն քու կյանքը պետք է զարդարե, քու կյանքը ավելի պիտի ճոխացնե, եւ որ աս օրենքը կկատարես եւ աս իրողությանը կհետևիս։ Հիմա հարցում կլավոր, ինչ կնշանակե հարգել եւ հնազանդիլ, եթե մեկը 50 տարեկան է դեր ծնողին, պետք է հարցնե, որ ինչ չնեմ, ինչ չնեմ, աս չէ սելիքը։ Տեսեք, հարգանքը եւ յետպան հնազանդիլը principle է, անիկա չի փոխվիր, բայց անոր իրականացնելու ձևը, անոր practice-ը կփոխվի կախյալը լալով, որ մեր վիճակը ինչ է։ Երբ որ մեկը պստիկ է տանը մեջ, շատ բնական է, որ հարգել և հնազանդել կնշանակե, որ մամային, պապային խոսքը մտի կնե, և ինչ կան պստիկ է, ավելի direct command-ներ կան, չէ։ Երբ որ պստիկը 2-3 տարեկան է, իրեն կսես երբ կեր, երբ մի կեր, ինչ հակիր, ինչ մի հակիր, դուրս գնա, ներս մտիր, աս բաները կսեն, և կարևոր է, և ասիկա մեր հաջորդ սերտողության մեջ, երբ որ կնայինք ծնողների պարտականությունը իրենց զավակներին, պիտի տեսնանք, որ Աստված հատուկ պարտականություն տրած է ծնողների վրա, որ իրենց պստիկները, երբ որ պստիկ են, դաստիարակեն, սորվեցնեն, սխալը և չարը սորվեցնեն, ճիշտը և սխալը իրենց մեջ ցցնեն և իրենց առաջնորդեն, դիսիպլինեն, որ այդ ճամփաների մեջ քալեն, որպեսի trainer լան։ Որովհետև պստիկը by definition չի հասկանար այդ բաները, ոչ թե որ վատ մեկն է, այլ քանի որ կյանքի փորձառություն չունի, պետք է կամաց-կամաց սորվի և իրեն ծնողեն պետք է սորվի։ Անիկա տարբեր նյութմին է, որ մյուս անգամ պիտի նայենք, կամ հաջորդ անգամ, երբ որ այս նյութը շարունակենք, բայց երբ որ հարցը կուկա չափահասներին, մետներին, անոնք, որ քիչմը վերջը ավելի մեծած են և աս ստեջեն անցած են, որը մեզ մեր մեծամասությունը հոնեն, արդյոք աս principle-ը ինչպես պիտի իրականացնենք մեր կյանքերի մեջ։
Շատ հաստատ է, որ երբ որ անձը ալ ադ վիճակեն դուրս գել է եւ ալ պստիկ վիճակի մեջ չէ, կամ պստիկ բեբեկի վիճակի մեջ չէ, նորեն պարտականություն ու իրեն ունի իրեն ծնողքին եւ անալ հոգատարության պարտականությունն է, հոգատարել, իրենց պետքերը լեցնել։ Տեր Հիսուս ասուղությամբ երբ որ խոսեր փարեսեցիների հետ, Մարկոսի ավետարանի մեջ 7-րդ գլուխ 10-12-ի մեջ իրենց ասպես հանդիմանեց, կսե, «Քանզի Մոսեսը սավ, քու հայրդ ու մայրդ պատվե, և ով որ իր հայրը կամ մայրը անիծե, մահով թող մեռնի, բայց դուք կսեք, եթե մեկը իր հորը կամ մորը ասե, այն բանը, որ զոր ինձ մե պիտի շահիս, Աստծո տալու գորբան է, որ ասել է ընծա, ազատ կլլա անիկա, և ալ թող չեք տար անոր բան մը բնել իր հորը կամ իր մորը»։ Աս գորբանը, որ ընծա է, բան մներ, որ հրյաները հնարած էին, և շատ խելացի սիստեմ հնարած էին, կարծեմ միայն հրյաները կնան աս տեսակ բան մը հնարել, մի գուցե հայերն էլ անկե շատ հեռու չեն։ Գորբանը ասպես կաշխատեր, հրյամը կսեր իմ բոլոր ունեցվածքը և իմ ապագա բոլոր ունեցվածքը, ինչ որ ինքամ ունեմ, ինչ որ նյութական ունեմ, բոլորը նվիրված է տաճարին, ես պամը չունիմ։ Ուրեմն եթե մեկին պետք է ասեր, որ նայե, աս ընտանիքը աղկատ է իրեն օգնություն, մերը պիտի ասեր, ես դրամ չունիմ, ես ամեն ինչս տաճարինն է, բայց աս կիրականանար, երբ որ անձը մահանար, իրեն մահեն առաջ, ինչ կան ուզեր կրնար իրեն ունեցվածքը իրեն վրա ծախսել, արգելք չկար, բայց եթե ուրիշին պիտի տար, այն ատեն կսեր ասիկա տաճարին նվիրված է, ես չեմ կրնար տալ։ Ասի գորբանն էր, որ որև է սրկրային հիմ չուներ, բայց հնարած էին, և Տեր Հիսուս կսե, որ դուք որ աս օրենքը տրած եք, և ոմանք մարդիկներ կսեմ, որ երբ որ ծնողը կտեսնան պետքի մեջ է, փոխանակ իրենց օգնության հասնեն, կսեմ, որ չէ, ես դրամ չունիմ, քանի որ բոլորը տաճարին նվիրված է, աս տեսակետով դուք արգել կլակ, որ իրենք իրենց ծնողքը հարգած ըլլան, արգել կտնեք, որ չկրնան հարգել իրենց ծնողքը, ուրեմն շատ հաստատ է, որ հոս հարգելը adult mature մարդոնց համար իրեն ծնողքի պետքերը հոգալ է, ասպարագային նյութական պետքերը, իհարկե մեր երկրների մեջ, հարաճ Ամերիկայի մեջ կամ եվրոպական երկրների մեջ, մեր ընդհանրապես ծնողները պետք չեն ունենալ, որ զավակները անպայման հոգան, քանի որ կառավարության սիստեմներ կա եւ այլն, բայց կնա պատել, որ այդ պետքն ալլա, մենք պետք է որ կարենանք իրենց պետքերը հոգանք։ Ուրեմն աճած կամ հասուն զավակի պարտականություն անե, որ տեսնա իրեն ծնողքի պետքերը և հոգա, ըլա նյութական, ըլա emotional, ըլա միջև անգամ ժամանակ անցկացնելու, իրենց պետքերը հոգալու, որտև պատահած զավակներ անչափ զբաղ են իրենց առօրյա կյանքով, որ կանտեսեն իրենց ավելի տարիքոտ մեծերը։ Ուրեմն, եթե միջև անգամ դուն զավակներ ունես, միջև անգամ թորնիկներ ունես, կրնաս քո ծնողներին հարգածը լաս Աստծով, և շատ չուշացնենք աս հարցը, որովհետև ժամանակը պատահած կարճ կլա, և երբ որ ժամանակը կուկա կուզես իրականության մեջ քո երախտագիտությունը, քո հարգանքը տաս, կրնա պատահել, որ հոս չլան իրենք։ Սո ժամանակը ծախու առնենք, շատ չհետաձգենք աս իրողությունը, և գիտնանք, որ սահմանափակ ժամանակ ունենք և ժամանակը ծախուարնենք, բայց միջև անգամ եթե ծնողքդ կորցում ցուցած ես և ֆիզիկապես հոս չեն, որ քո հարգանքը իրենց տաս, իրենց քո պատիվը տաս, կրնանք իրենց հիշատակը վառ պահել քո ընտանիքի մեջ, քո զավակներիդ մոտ, ուրիշների մոտ, հարգանքով խոսիր իրենց մասին,
իրենց բարձրացնել միջքուկյանքի մեջ եւ իրենց բարձր տեղը տնել։ Ուրեմն աս իրողությունը կա, որ մեզի տրված է որպես որդիներ, որպես զավակներ, անկախ մեր տարիքեն, աս principle-ը կա, որ մենք պետք է մեր ծնողները հարգենք եւ հնազանդենք։ Ուրեմն հաստատ գիտնանք, որ Աստված աս օրենքը որ տրած է, եթե մենք անոր մեջ հավատարի մնանք, Տերը պետք է ուրախանա մեր կյանքով, եւ երբ որ Տերոջ ուրախությունը մեկումը վրա է, Տերը կհաճի մեկով, իրեն օրհնություններն ալ վրան կգա, եւ ասպիսով պետք է բանենք, վայելենք այն օրհնյալ կյանքը, որ Տեր ունի մեզ բոլորիս համար։ Ուրեմն պարզ բան է, շատ complicated բանը չէ, պարզ է, պատվերը պարզ է, հիմա մեզի կինա, որ երթանք և կատարենք և անոր օրհնությունները վայելենք, փառքը Տերոջ երթա, ամեն։